Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկես է արքայություն քո, եղեցին կամք քո, որպես հերկինս եւ երկրի, ըսած մեր անապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր օդ սպարտապանած, եւ մի դանիրս մեզի փորձություն այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, Տեր, եթե շրթուն սիմբանաս, բերանիմ երկես է զորնությունս քո։ Օրհնյալ է Աստված։ Տեր, եթե շրթուն սիմբանաս, բերանիմ երկես է զորնությունս քո։ Օրհնյալ է Աստված։ Օրհնյալ համագոմ միասնական եւ անբաժանելի Սուրբ Երրորդությունն, Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Տեր, սիբազում եղեն եղիչքիմ եւ բազում քարյանի վերայիմ, բազում կասեին զանցնեի մետ, հեչիկ փրկություն սորը առ Աստվածյուր, այլ դու Տեր օգնականի մեզ փառքիմ եւ բարձրացուցիչ գլխոյմո, ձայնիվ իմով ես արտեր կարդացի եւ լվավ ինձ իլերնե սրբոյուր մե, ես ննջեցի եւ եկուն եղես արդյա եւ Տեր ընդունելի մե, ոչ երկած եսի վրա որ զորացնոցա, Հույք շուրջանակի պատյալ պաշարել պահեզիս, արի Տեր և փրկյազիս Աստվածիմցի դու հարես ամենեսյան վույքային ընդիսի թշնամության պիտարապարտուց և զատամունս մեղավորած փրշես ծես, յարն է փրկությունի վերաժողովրդյան քո օրհնություն քո։ Գեցո Տեր եւ ողորմյա։ Մնացված գիշերից խաղաղության պանցուցանել հավատով իտյարներ խնդրես ցուկ։ Շնորհյա Տեր, Սրեշտակ խաղաղության պահապան անձանց մերոց իտյարներ խնդրես ցուկ։ Շնորհյա Տեր, Ըստ խաղաղություն եւ ըստ ողջություն անցանած մերոց իտյարներ խնդրես ցուկ։ Շնորհյա Տեր, Ըստ սրբող խաչին մեծ եւ կարող զորություն օգնություն անձանց մերոց իտյարներ խնդրես ցուկ։ Փառք պատվական Սուրբ Խաչի քո Տեր, Եվ եւս միաբան վասն ճշմարիտ եւ սուրբ հավատույց մերոց Տեր աղաչես ցուկ։ Տեր ողորմյա, Զանձինս մեր եւ միմյանս տյարն Աստծո ամենակալին հանձնար Աստծուկ։ քեզ դիարն ընթանձն եղիցուկ, Ողորմյաց մեզ Տեր Աստված մեր մեծի ողորմության քո, ասացուկ ամենեքյան միաբանությամբ։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Սկեն գոհանանք Տեր Աստված մեր, որ շնորհեցել մեզ հանգիստ քնող խաղաղությամբ եւ զարթուցյալ ժամանեցուցերս մեզ կանխել հերկրպագություն, ահավոր եւ փառավորյալ անվանը թվում սրբո։ Տուր մեզ Տեր աղաչեմ կսկես, զմնացված գիշերից խաղաղությամբ անցուցանել եւ զամենայն ժամանակը սկենած պանդխտության մեր երկյուղի վտքո ամրացո եւ պահյա, որպեսզի զգուշությամբ եւ անարատ վարուկ կրոնավորյալ քայսը մասը աշխարհիս ժամանես ցուկ հանգույտ եւ խաղաղ նավահանգիստ հավիտենականի կյանսդ, շնորհոք եւ մարդասիրությամբ տյարն մերո եւ փրկչին Հիսուսի Քրիստոսի, ընդ որում քեզ հոր եւ հոգվույց սրբո, վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղությունը Եվ ընթող քույրքում, Աստուծո երկու առաջի քո Տեր, նայած Տեր բարերար ողորմությամբ քով, երկրպագուս եւ իփարաբանիչս անվանը թվում սրբո, Տեր զորությանց, խաղաղացող զանձինս մեր համենայն սատանայական խռովությանց եւ աշխարհական զբոսանած, սրեշտակ խաղաղության քո առաքյար մեզ, որ եկյալ պայծ ցեզ մեզ անխռովս իտվեևի գիշերի հարթնության եւ հանգստյան մերում, որպեսզի բարեպաշտությամբ եւ արժանավորապես քեզ տյարնը ծառայելով իկյանս այսօսիկ ժամանես ցուկ հավիտենական երկնից արքայության քո զոր պատրաստեցել ի սկզբանե աշխարհի սրբոցքոց եւ ընդնոսին գոհանալով փառավորես ցուկ ըս Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգիդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։
Ես որին ավի աշխարի ալեկոծեն մեղքիմ նավանգիստ ապաշխարության շնորհյա ինձ բազում ողորմև կեցո Քրիստոս աղբյուր գենանց բխում ողորմության շնորհյա փրկիչ անձանց մերոց ստողություն մեղած Զարտարությունս կովոր կուղիրես էտյուն, շնորյա պրկիչ անձանց մերոց, ստողություն մեղած մերոց, որ աղբյուր դեսարավյաց և հանգիստ աշխատելոց, ճանապարհ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ, և պատվական արյանդ միջնորդությամբ, որ մատուցվում է միշտ առաքչիտ կամքինի հաճություն, թող վերացվեն վտանգները մեղավոր դատապարտյալիս, պարտքերը զիջվեն, ամոթը փարատվի, մոռացվեն խայտառակություններն ու դատավճիռն ի բարին փոխվի, սատկեն որդերն ու լացը վերանա, դադարի կրճտումն ատամների թող, ողբերն սպառվեն, արտասուքները ցամաքեն թող, որ սուքը հեռանա, խավարը հալածվի և հուրը սաստիկ մարի մոխրանա, և բազմապիվսի տանջարաններն ի բաց մերժվեն, և թող բոլորին կյանք կամեցողիդ ու պարգևողիդ գթությունը գա, թող լույսդ ծագի, փրկությունդ փութա, օգնությունդ հասնի, այցելությունդ ժամանի և ողորմությանդ ցողը կանխահաս, թող որ շտապի հույժ թշվառությամբ մահվան վիհն ընկած իմ ոսկորների պապակ անդաստանը ոռոգելու։ Կենարար արյանդ բաժակն երկնավոր, որ պատարակվում է միշտ անսպառ հանուն ննջեցյալների հոգու փրկության և կենաց, թող ծաղկեցնի և պտղաբերի լուսավոր օրվանդ համար մշակված դաշտն իմ մարմնեղեն, որպեսզի նրա մեղքով իսպառ մահացած հոգիս քո շնորհներով գթած, քո մեջ զորացած և մեղքերից ազատ, անմահ կենդանությամբ նորոգվեմ արդարների հարության օրը հորիցդ օրհնված, որի հատ փառք քեզ և քո սուրբ հոգուն և բարեբանություն վայելչական գոհությամբ, այժմ և միշտ և հավիտյանս ավիտենից, ամեն։
Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ։ Հավատում եմ ես եւ վկայում գիտակցաբար քեզանից ազդված մտածեցությամբ, թե ըղձալի են քեզ բարերար աղաչանքները մեղավորների, խնդրանքներն արդարների, զի մեկն իր պարտությունը խոստովանելով շնորհիդ է սպասում եւ ճանաչելով չափն իր բնության ծառանում ինքն իր դեմ, որպես մեծ կշտամբիչ եւ ինքնագոր մարտակից, դառն հանդիմանող ու ծածկատես դատախաս, իսկ մյուսն իր բարի գործերին նայելով հանձնապաստան վստահությամբ մորանում է սահմանն իր բնության եւ պարգևներ է ակնկալում քան թե ողորմություն, եւ այդ պատճառով մեկի մոտ հորինվում են անթիվ ճառեր, որոնք բարձրաձայն քո ողորմությունն են փոխարում, իսկ մյուսը լռում է դրանց մասին, ով անքննելի, ահավոր եւ ամենախնամ։ Ամաչում եմ ասել, թե երկրավորիս գործերի պատմությունն իսկ քոնից էլ առաջ է անցել։ Ուստի արա այնպես ով Տեր, որ քոնից ավելի չզորանա աչքն հողեղենի, մարդկանց ջանքերը թող, որ չկշռվեն ողորմություններիդ հետ։ Առողջ անդամներ ունեցողն անկարոտ են բժշկության, եւ աչքով տեսնողներն առաջնորդի պետք չունեն։ Ինչքով փարթամները լիացածների դռների շուրջը չեն դեգերում, եւ կուշտ ու կուր կերածները չեն սպասում հացի սեղանի փշրանքներին, եւ վարքով մաքուրները ողորմության անկարոտ են։ Ուստի ինձ գթա եւ ողորմիր բարձրյալ, երկնավոր, հզոր, ինձ վարանյալիս ամենատխուր, զի եթե հովին ես նմանվեի, ինքս էլ նրա պես կասեի, արդար եւ անարատ եմ, եթե լինեի ես Մովսեսի պես, ինքս էլ նրա պես կասեի վստահ, Տերը պիտի ճանաչի նրանց, ովքեր իրենն են, եթե լինեի ես Դավթի նման կասեի նույնպես, իրավունք եւ արդարություն գործեցի, եւ դարձյալ մարդկային բնությունից վեր այս խոսքը, եթե սրտիս մեջ անօրենություն տեսնեի, Տերն ինձ չեր լսի, եթե Եղիային նմանվեի ես պիտի կոչեի ինձ, այր Աստուծո, եթե Երեմիային ճշմարտությունը կօրինակեի, եթե լինեի Եզեկիայի պես, ինքս էլ իրավամբ կպարծենայի, քո աչքի առաջ ես արդարությամբ քայլեցի, Պողոսի նման եթե լինեի, կանվանեի ես ինձ բնակարան, ներշնչարան եւ ընդունարան Աստուծո խոսքի, բայց ես անօրենս օրենքին գիտակ լինելով մեկտեղ, ոչ միայն չեմ կարող ներկայացնել քեզ անձս նրանց պես վստահ խոսքերով եւ չարս իսպար բարիների պես այդ նույն խոսքերը քո առջև հիշել, այլև չեմ կարող բովանդակ արարածներից բարեհրճակված անունդ հզոր ամբարշտացած իմ լեզվով գովել, իսկ դու, որ կարող ես ամեն բանով հնարավոր, տուր ինձ ոգի փրկության, պաշտպանության աջ եւ օգնության ձեռք, բարության հրաման, ողորմության լույս, նորոգության խոսք, քավության պատճառ եւ կյանքի նեցուկ օգնող գավազան, քանզի դու ես հույս ապավինության Տեր Հիսուս Քրիստոս, օրհնյալդ Հոր եւ Սուրբ Հոգու հետ հավիտյանս ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ։ Չարի թակարդներն անելանելի պաշարել են ինձ, իսկ եթե քո բարերար կամքի ողորմության լույսն ինձ ցույց տրվի, քո գթության դուռը բացվի, փառքիդ ճառագայթը ծավալվի, ձեռքիդ խնամքը հայտնվի, կենացդ արեգակի օրը տարածվի, քո առավոտյան ըղձալի դեմքը պարզվի, քաղցրությանդ առատությունն աղբյուրի պես բխի, արարչի կողի վտակը հոսի, անապակ սիրույթ ծորումը թափվի, ավետյաց շնորի ծագում ներևա, պարգևի ծառը ծաղկի, քո օրհնյալ մարմնի մասունքը բաշխվի, սակավ ակնկալություն իրագործվի, ընդհատված ձայնը ողջույնիդ լսվի, հեռացած խաղաղությունդ մոտենա։ Այն ժամ հավիտյան այս պայմաններով երանելի, հաստատուն հույսով եւ հավատով զինված, ապավինելով Սուրբ Հոգուդ, որ պաշտվում է Հորդ հետ եւ փառաբանվում քաղցրաձայն, քեզ այդ լույսի մեջ անմատչելի քավությամբ հանդերձ, ինձ մեղապարտիս կընծայվի եւ կյանք եւ երանություն, եւ սրանք որպես անկորուստ ավանդ կպահվեն իմ մեջ,
իբրև առհավատչյա ճշմարիտ հիշատակի ի ձիր անեղծության, երյակ անձնավորությամբ, հզոր, սուրբ ու միակ եւ անքննելի տերությանդ անճարելի ահեղ անունով, դու ես, որ իսկությամբ քո եւ էությամբ եւ բարձրությամբ քո հարակա, քաղցրությամբ, ողորմությամբ եւ մարդասիրությամբ պսակված հավետ թագավորում ես, այո, բոլորի համար եւ ըստ ամենայնի եւ ամեն բանում կարող ես գթած եւ քեզ վայելե փառք երկրիս վրա, նաեւ հանդերձյալ մշտնջենական աշխարհում մեծ օրն հայտնության հավիտյանս ամեն։ Սաղմոսյուկ եւ օրնությամբ եւ երկոք հոգեվորոք անդադար փառավորեմ կսար եւ զորթի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի։ Ըսած մեր անապազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց սպարտապանած։ Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, օրհնյալ կեղերուկ իշնորհած Սուրբ Հոգվույն, երթայք խաղաղությամբ եւ Տերն մեր Հիսուս Քրիստոս, եղիցի ընձեզ եւ ընդամենեսյանս ամեն։